Հաղորդման գլխավոր հովանավոր United Shipping Group ընկերություն։ Հովանավոր Art in Beauty Aesthetics։ Ողջունում եմ ամենաշատ սիրելի հեռուստատեսողներին ամենաուղիղ եթերից։ Խոսում ենք Los Angeles-ի ARTN հեռուստաընկերության ուղիղ եթերից, տաղավարում ենք եւ բնականաբար այսօր նույնպես հետաքրքիր զրույց կունենանք եւ հետաքրքիր զրույցը կլինի համընդհանուր, այսինքն ձեզ հետ միասին, ինչու՞, որովհետեւ Պարբերաբար մեր շոու հեռուստատրագիրը ներկայացնում է մարդկանց հյուրերի, որոնք շատ կարևոր խոսք են ասում եւ առանձնահատուկ նաեւ այդ խոսքը հասանելի է դառնում յուրաքանչյուր հեռուստադիտողին։ Այսօր մեր թեման ավելի արդիական է, ինչու՞, որովհետեւ մեր թեմայի շուրջ բազում քննարկումներ կան եւ այս ամենը ծավալվում է մեր ազգի մեջ։ Մենք պարբերաբար խոսում ենք միասնությունից, խոսում ենք սիրո թեմաներով եւ առանձնահատուկ այս ամենը կապում ենք այն երևույթի հետ, որը որ մշտապես պետք է լինի մեր հոգում ներդրված։ Իսկ այդ հոգու ներդրումը դա ուղղակի գալիս է իվերուստ։ Խոսելու ենք վերին գաղափարների մասին։ Ես ուզում եմ պարզապես խոսել շատ կարևոր թեմայի շուրջ։ Ո՞վ է Հիսուս Քրիստոսը։ Նա չունենալով ծառաներ կոչվեց Տեր, չունենալով դիպլոմ կոչվեց բժիշկ եւ վարդապետ։ Նա չուներ բանակ, բայց թագավորները նրանից վախենում էին։ Նա չհաղթեց ոչ մի պատերազմում, բայց գրավեց ամբողջ աշխարը։ Նա չարեց ոչ մի անօրինական բան, բայց նրան խաչեցին, նրան թաղեցին գերեզմանում, բայց նա ապրում է, հավերժ։ Այս ամենի մասին ենք խոսելու, ենք այս վերին գաղափարների մասին եւ ավելի կոնկրետ պատասխաններ լսելու ենք իհարկե այսօրվա մեր հյուրից, ով այսօր մեզ հետ ուղիղ կապի միջոցով ուղիղ կապի ընթացքում լինելու է մեզ հետ միասին։ Քրիստոնյա հրապարակախոս Արմեն Հարյանի հետ ենք խոսելու այսօր։ Ողջույն Արմեն ջան։ Ողջույն ձեզ Գրիշա ջան։ Ողջույն ձեզ սիրելի ժողովուրդ։ Ես մի բան եմ ուզում հասկանալ։ Իմ նախաբանի խոսքը շատ կարևոր էր եւ առանձնահատուկ այսօր այն իրականությանն ենք մոտեցել, որ մեզ համար անհրաժեշտություն է լիարժեք ընկալել։ Ո՞վ է Հիսուս Քրիստոսը։ Հիսուս Քրիստոսը Աստուծո որդին է, Տիեզերքի Թագավորը, Հիսուս Քրիստոսը մեր Աստվածն է եւ Փրկիչը մարդկության։ Մենք պարբերաբար խոսում ենք այս ամենի մասին, բայց ինֆորմացիայի բազան այնքան կարճ է, այնքան քիչ է եւ այս ամենը թեկուս հավատքի վերաբերյալ երբեմն լինում են տարաձայնությունների մեջ, մարդիկ երբեմն ընկալում են, երբեմն չեն ընկալում, հավատացյալները ավելի մոտ են կանգնած, կիսը հավատով մարդիկ ավելի, այսպես ուզում են խորացնեն, մարդիկ էլ կան ընդհանրապես չեն հավատում։ Այ ինչ անել, որ այս ամենի իրականությունը ընկալելի լինի մարդկության համար, եւ բոլորս որպես հայ քրիստոնյաներ լիարժեք հասկանանք մեր իրականությունը եւ քրիստոնեության ուժը։ Սիրելի Գրիշա եւ սիրելի ժողովուրդ, որպեսզի մենք այս ամեն ինչ ավելի լավ հասկանանք եւ ընկալենք, ամեն մարդ պետք է իրեն մի պարզ հարց տա. Ինչու եմ ես ապրում։ Որն է իմ ապրելու իմաստը։ Չէ՞ որ ապրելու իմաստը միայն ուտել, խմել, արցակուրդ գնալ եւ վայրկները եւ տարապանքը չէ։ Ապրելու մեջ պետքա որ ավելի մեծ իմաստ լինի։ Եվ երբ որ մարդ իրեն հարցնում է այս բանը, նա գալիս է այն հասկացողության, որ լսի, այն ամեն ինչը ինչի հետևից որ մենք վազում ենք այսօր, այդ ամեն ինչը մի օր զրոացվելու է, երբ որ մահը ցակի մեր դուռը։ Իսկ Տեր Հիսուս Քրիստոսը մեզ տալիս է այդ լուծումը, որ մահից հետո կյանքը շարունակվում է եւ լինելու է հաշվետվություն ամեն ավել պակասի համար։ Եվ Աստված Քրիստոսը եկավ այս աշխարհ, որպեսզի մեզ ազատի մեղքից, որովհետեւ մենք տարապում ու մեռնում ենք մեղքի պատճառով, որովհետեւ մեղքի վարձը մահն է։ Օրինակի համար, տեսեք, ինչ արեց Քրիստոսը մարդկանց համար։ Հիմա եթե մենք ապրելով գնալով ծերանում ենք, եթե մեր ձեռքի վրա միտեղ վերք լինի, այդ վերքը հոտ է գալու, նեխելու է։ Եթե մենք մի 4-5 օր չլողանանք, մենք մեր վրայից վատ հոտ է գալու։ Մենք ապականված մարդիկ ենք, որովհետև երբ որ Ադամը մեղք կործեց եւ վտարվեց դրախտից, մեր վրա ապականություն եկավ։ Քրիստոսը եկավ, վերցրեց այդ մարդկային բանը, բնությունը, որտեղ նա ինքը Աստուծո խոսն էր, այսինքն Աստված իջա, մարմին վերցրեց Մարիամից, վերցրեց այդ մարդկային բնությունը, 33 տարի ապրեց առանց որևէ մեղք գործելու, բայց պետք է ամենակարևոր թշնամուն հաղթեր, մահվան, տարավ կամավոր, մահվան միջով անցկացրեց եւ նորից հարություն տվեց, ասես նայեք, մահը այլևս իշխանություն չունի այս բնության վրա։ Առեք կերեք իմ մարմինը, որ սա ձեր մեջ է գա, եւ հետեւեք ինձ, կպեք ինձ, որովհետեւ ես եմ կյանքը, ես եմ հարությունը, մահը այլևս զորություն չունի։ Հիմա նրանք, եւ ցա կամավոր է, ովքեր որ ուզում են հավիտենական կյանք,
ովքեր որ ուզում են Աստուծո հետ, Քրիստոսի հետ ապրել դրախտում հավիտենական երջանկության մեջ, իրենց առաջարկված է սա, որովհետև սա մենք անենք այդ անապական մարմնից, որ բարձրացել է եւ նստել է Աստուծո աջ կողմում, մենք պետք է ճաշակենք եւ դա արվում է միայն պատարագի ժամանակ. Քրիստոսը մենակ միած ծես է դրել, դա պատարագի ծեսն է, երբ որ վերջին հիքի ժամանակ հիշում եք, հացը վերցրեց, ասեց առեք կերեք, սա իմ մարմինն է, եւ հետո վերցրեց գինին, ասեց արբեք սրանից, սա իմ արյունն է, որ հեղվում է շատերի փրկության համար, եւ ինչ ասեց, այս արեք իմ հիշատակի համար. Հիմա սիրելի ժողովուրդ, եթե դուք ձեզ համարում եք քրիստոնյա, մկրտված հայրաքելական եկեղեցուն, ու այս ամենին չեք անում, դուք պետք է հետո Տեր Հիսուսին բացատրեք, թե ինչու սա չեք անում, ինչու չեք ուզում հաղորդություն։ Կարելի է ստեղ ձեզ ընդհատեմ, այ հայրաքելական եկեղեցին, ինչու այդքան խորացված քարոշ չի տանում հասարակության մեջ, որ ավելի ինկալելի լինի։ Տեսեք, պարբերաբար նաև համաշխարհային մամուլը թերթելով լինում են այսպիսի պատգամներ, որ Հռոմի կաթոլիկ եկեղեցին սա ընդունում է, նա չի ընդունում, սա կարելի է, նա չի կարելի։ Մեր առաքելական եկեղեցուց ոչ մի մեսիջ, կես բարի համար չգիտեմ ճիշտ եմ արտահայտվում թե չէ, ոչ մի կոչ չի լինում, մեր եկեղեցին ինչ է ընդունում, ինչ չի ընդունում, մարդկանց տպավորություն է ստեղծվում, կներեք այս ամենի համար, որ այնինչ անհրաժեշտ է եկեղեցին ընդունում, այնինչ տվյալ պայի եկեղեցուն հարմար չի, նա չի, այս սա ոնց կմեկնաբանեք։ Եկեք մի քիչ ժողովրդական հարցադարանս բացեմ, որպես ժողովուրդ հարցնեմ ես ամենի վերաբերյալ, որովհետև երբեմն շատ մարդիկ հուսահատվում են նաև հայ առաքելական եկեղեցու գործընթացից կամ գործունեությունից կամ քարոզից, այս ինչ կարծում եմ ճիշտ եք հասկանում, մարդիկ կան ասում են, այ տեսեք այս հոգևորականը այսպես է իրան պահում, այն մի հոգևորականը Բենթլիով է մանգալիս, այն մի հոգևորականը չգիտեմ ինչ է անում, այդ մարդկանց հավատ չի ներշնչում այս ամեն ինչը, սա ոնց կներկայացնեք մեզ։ Ես ձեզ փորձեմ պատասխանել, օրինակի համար անցյալ երկու շաբաթներին ես Հայաստանում եի, եւ ձեզանից նրանք, ովքեր որ հետեւում էին իմ Facebook-յան եւ YouTube-յան էջերին, դուք երևի նկատեցիք, որ մենք ուղտիերթեր էինք անում, 5 ուղտիերթեր արեցինք, մենք շատ եկեղեցիներ գնացինք մեր ընկերների հետ, ու գիտեք ինչ, այնքան ընտիր հոգեվորականների ենք տեսել, որ ինչպես են առաջնորդել, այնքան լավ հոգեվորականներ կան։ Հիմա տեսեք, եթե մարդը փնտրում է, անշուշտ ես հայրաքելական եկեղեցու ամբողջությամբ իրենց փոխանեն չեմ կարող, որտեղ մեկը կարող է շատ անում, մեկը կարող է քիչ անում, ես չգիտեմ, բայց այն մարդը, ով որ փնտրում է, ինքը գնում է, հարցնում է եկեղեցուն, քահանայի հետ, քահանան կարող է այդ րոպեին զբաղված լինի, ինքը ասում է Տեր արի, երբ կամ ասում է 3-7 օրը արի, ժամը 4:30-ից արի, 5-ին արի, ժամադրությունն է վերցնում, որովհետև ինքը փնտրում է, ինքը ծառավն ունի։ Իսկ Հիսուսն ինչ ասեց? Ասեց, ով որ քնտրի, նրան կտրվի, ով որ փնտրի, նրան նա կստանա, ով որ թակի, նրան կբացվի։ Հիմա օրինակի համար մի անգամ մի հատ Սուրբ Մարդու հարցրեցին, ասին, ինչի հիմա չկան այդքան շատ լավ հոգևորականներ։ Ասեց, կան, ինչի չկան, Աստված առատորեն տալիս է, բայց կա այնքան, ինչքան որ փնտրող կա։ Եթե մարդը գնում է եկեղեցի, երբ որ ասենք թե պետք է ասենք մկրտություն անի, կամ ասենք թե պետք է հարսանիք անի, ու տարվա մեջ 52 շաբաթից 51-ը ինքը չի գնում եկեղեցի, կամ գնում է երբ որ դարդ ունի, կամ ինչ-որ պատճառ կա, այդ մարդը իրան պիտի, որովհետև ինքը գնում է, երբ որ ինքին դրա կարիք ունի, բայց երբ որ մարդը գնում է փնտրում, ինքը գնում է քահանայի, ասում է, ես քո հետ խոսալու բան ունեմ, ես ուզում եմ ո՞նց փրկվեմ, ո՞նց մեղք չգործեմ, ուզում եմ ծխելը թողնեմ, չեմ կարում, ասենք թե թմրանյութ եմ օգտագործում, ուզում եմ թողնեմ, չեմ կարում, ի՞նչ անեմ, ո՞նց անեմ, եւ սա արդեն ծածուկ մի տեսակ աշխատանք է, որ կատարվում է, ով որ փնտրում է, նա գտնում է, կարելի ասենք ասել, դե այտենց գլոբալ ենք խոսում, ով որ փնտրում է, նա գտնում է, բայց ընդհանուր այդ խորությունը դեռևս մարդկության հոգեբանության մեջ տված չի տալիս, կարծում եմ պետք է ավելի շատ խոսել այս ամենի մասին։ Մենք զանգեր ունենք, լսենք հերոստատի տողին։ Լսենք, ինչի՞ չէ, սիրո։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես տեսնում եմ, ես նոր միացածին ասած, չգիտեմ ում հետ եք խոսում, բայց ինչ որ հոգևորության հետ։ Մենք խոսում ենք քրիստոնյա հրապարակախոս Արմեն Հարյանի հետ, հարգելիս։ Այո, օքեյ, շատ ուրախ եմ։ Ես մի հատ հարց ունեմ ձեզ, բայց եթե ազնիվ պատասխանեք, ես ընդունեմ, որ դուք իրոք քրիստոնյա եք, եթե ոչ, ուրեմն ոչ։ Ես տեսեք, շատ կտրուկ եմ խոսում։ Կաթողիկոս եք, ընտանիք ունի թե ոչ։ Կաթողիկոսը ունի, ընտանիք հարցնում են։ Ես որտեղ ես պատասխանեմ այդ հարցին, ես ոնց կարամ իմանալ։ Ես դուք պետք է գիտեք, ինչքան դուք չգիտեք, այնքան էլ մեր հրապարակախոսը չգիտի, ասենք սա։ Ես գիտեմ, գիտեմ, ինքն էլ գիտի, բայց չի խոսում։ Որովհետև կաթողիկոսը իրավունք ունի ընտանիք ունենալ, իրավունք ունի հարստություն ունենա, բիզնես ունենա,
Լավ, շնորհակալություն, ձեզ հայրույթը հասկանալի է։ Մի րոպե, խնդրում եմ, Քրտոյանը իրավունք ունի երեկվա բանին, տեսեք, անջատում եք։ Չեմ անջատում, ձեզ լսում եմ, դուք զայրացած եք խոսում, դուք հարց չեք տալի։ Ես զայրացած չեմ, ես զայրացած եմ ես մեր հոգևորականների վարքերից, ես նրանք ուզում են, որ մարդիկ գնան դեպի եկեղեցի, ես գնում եմ եկեղեցի, միայն մոմ եմ բառում, դուրս եմ գալիս, այդ այն մուզածը։ Բայց մեր գործը պետք է լինի, կներեք, շնորհակալություն, ամբողջ եթերի ընթացքում չեք կարող միայն դուք խոսել, մեր գործը գնալ դեպի Աստված, ես կարծում եմ, հարգելի տիկին, մեր հեռուստադիտողներին ուզում եմ տեղեկացնեմ, որ մեր հարգարժան հրապարակախոս Արմեն Հարեյանը շատ բավականին հետաքրքիր է բացատրում ամեն ինչի վերաբերյալ, մենք կվերադառնանք գովազդային կարճ դադարից հետո, հարգելի Արմեն, կշարունակենք մեր զրույցը, այս կնոջ ասացների մեջ տեսեք այն է, ինչ որ ես կոնկրետ քիչ առաջ ասում էի, և բազմաթիվ է այսպիսի բողոքներ, բազմաթիվ է այսպիսի նեղացված, նեղացած իրավիճակներ, անընկալելի իրավիճակներ, այս ամենի մասին գողազդից հետո խոսենք, լավ։ Շատ լավ։ Սիրելի հեռուստատեսողներ, առաջարկում եմ ևս մեկ անգամ ծանրոցներ ուղարկեք դեպի Մայր Հայաստան, United Shipping հաստատության միջոցով, United Shipping Group ամենահուսալի գործընկերն է, ծանրոցներ Հայաստան բավականին մատչելի արժեքներով, և մշտապես հիշեք, որ մեր համայնքում գործող այս ընկերությունը բոլորիս լավ ընկերն է, գովազդ մեր եթերում։ Ձեր բիզնեսի հաջողությունը վստահեք ARTN հեռուստաընկերությանը։ Գովազդի համար զանգահարելու 18 822 65 71։ Սիրելի հեռուստատեսողներ, մեր հաղորդման ընթացքում պարբերաբար դուք դիտում եք գովազդային այն հոլովակը, որտեղ ներկայացվում է Art and Beauty Aesthetics բժշկական կենտրոնը։ Կենտրոնն առաջարկում է ձեզ ընդմիշտ լինել երիտասարդ, այսինքն տալիս է այդ հնարավորությունը, որպեսզի կարողանա ձեզ համար, ձեզ թարմություն մատուցել, թարմություն ձեր դեմքին, և իհարկե դա երիտասարդ մնալու գաղտնիքն է առաջարկում։ Տեղեկացնում եմ, որ մեր շոու հեռուստացրագրից ցանկացած մարդ, ով կկայցելի այս ընկերություն, ձեզ կտրամադրի $100 զեղչ, այնպես որ դուք կարող եք այցելել, սիրելի բարեկամներ, և օգտվել այս հնարավորությունից, և միշտ մնալ գեղեցիկ։ Art in Beauty Aesthetics, ձեր երիտասարդ մնալու միակ գաղտնիքը։ Շարունակում ենք մեր եթերը, ես տեղեկացնում եմ նրանք, ով այս պահին միացան մեզ, մենք աշխատում ենք ուղիղ եթերում, և այսօրվա հաղորդման հյուրն է քրիստոնյա հրապարակախոս Արմեն Հարեյանը, մենք խոսում էինք շատ կարևոր ու հետաքրքիր վերին գաղափարների մասին, խոսում էինք առհասարակ Աստծո թեմաներով, և մի հեռուստադիտող մեզ զանգահարեց և բողոք ներկայացրեց առանձնահատուկ կոնկրետ կապված այսօրվա մեր բարձրաստիճան հոգևորականների մասին։ Ես համընդհանուր ինչ-որ չափով նաև լսելով տարբեր կարծիքներ, այս կնոջը չեմ կարող մեղադրել, որովհետև նա միայնակ չի իր կարծիքի մեջ, շատերն են այսպես մտածում, բայց հիշեք, հաղորդման ընթացքում մենք խոսում ենք Աստծո մասին, մենք չենք խոսում կաթողիկոսների մասին, բայց խնդրեմ, պարոն Հարեյան, դուք կարող եք ձեր հարցին, այս հարցին պատասխանել, հարգելի Արմեն, տիկինը զայրացած էր, և շատ կան նման մարդիկ, որոնք զայրանում են այդ շռայլությունից, այդ ամեն ինչից, ինչը նկատելի են դարձրել։ Ես սիրով կփորձեմ պատասխանել, Գրիշա ջան, այս հարցին, նայեցեք, մեր ազգի մեջ, տեսակ այդ տիկինը ինչ ասեց, տիկին ջան, ես ամենայն հարգանքով եմ սա ձեզ ասում, դուք ասիք, ես գնում եմ եկեղեցի, մոմս վառում եմ ու գալիս եմ, միթե քրիստոնեությունը մոմ վառելու մասին է միայն, մոմ վառելով դուք կփրկվեք, դուք հավիտենական կյանք կստանաք, բա Քրիստոսը չասեց ձեր մեղքերը խոստովանեք, բա Քրիստոսը չասեց հաղորդություն վերցրեք պատարագի ժամանակ։ Սիրելի ժողովուրդ, քանի դեռ մեր մտածողությունը քրիստոնեության մասին այն է, որ գնամ եկեղեցի մոմ վառեմ գամ, գնամ եկեղեցի մատաղանեմ գամ, գնամ եկեղեցի հարսանի կանեն գանք ու վսյո կորենք, մենք այդպես Քրիստոսի հետ հարաբերություն չենք ունենա։ Եթե դուք Աստվածաշունչ չկարդաք, դուք կտեսնեք բազում տեղեր, որ Աստված ասում է, չեմ լսի ձեր աղոթքները, չեմ ընդունի ձեր զոհաբերությունները, չեմ նայի ձեր տոներին, որովհետև դուք իմ հետ հարաբերություն չեք անում, դուք ինձ չեք փնտրում, դուք ձեր սրտի ուզածն եք անում ու դուք բողոքում տրտնջում եք ամեն ինչից։ Դուք գիտեք, որ բողոքեն ու տրտնջալը մեղք է։ Մենք պետք է սկսենք, ժողովուրդ ջան, Քրիստոսի հետ ընկերանալ, ես բարձ ձևերով եմ ասում, քանի դեռ մեր հետաքրքրությունը Քրիստոսը չի, այլ մեր պրոբլեմները լուծել, գնալ մոմ վառել, ինքի սիրտը հանգստանա, մենք այդպես Աստուծո հետ հաղորդակցության մեջ չենք լինի, հետո դուք ասեք Աստված մեր հետ է, բայց դուք չեք իմանա Աստված ձեր հետ է, թե չէ։ Լավ, հիմա ես այսպեսին հասկանալի է, հասկանալի է, հիմա մենք այս անընդհատ խոսելու ենք այս ամեն ինչի վերաբերյալ, և կարող եք մեր ազգի այս իրավիճակը նկարագրել, ինչից է սա։ Մենք հաղթանակած ժողովուրդ ենք, հիմա պարտվեցինք,
ընդհանուր ընկալելի է, որ նաև կար որոշակի տկար քաղաքականություն, բայց տվյալ դեպքում այստեղ աստված կա այս հարցում, թե չկա։ Գրիշա ջան, շատ լավ հարց եք տալիս, շատ կարևոր հարց եք բարձրացնում։ Նայեք ժողովուրդ, ինչպես էր, որ մենք 30 տարի առաջ, չունենալով պետականություն, ավելի տկար լինելով, հաղթեցինք, անհավանական հաղթանակ տարանք, եւ 30 տարի հետո, որ մտածում ես 30 տարվա պետականություն ու ազգ ես կառուցել, ունեցանք այսպիսի խայտառակ պատմություն։ Գիտեք, Աստվածաշնչում ասում է, եթե դու մեղքերով ես ապրում, եթե դու իմ պատվիրանները չես պահում, կոպիտ ասած, եթե դու մենակ եկեղեցի ես գնում եք մոն վառել գալու համար, դու իմ հետ մտերիմ չես անում ու դու մեղքեր ես գործում, աբորտ ես անում, թմրամոլություն ես անում, խափում ես, գորոզանում ես, մեծամտանում ես, նախանձում ես, ուրիշի տակն ես քանդում, մեկին ես զրկում, դու իմ հետ չես կարող ոչ մի բաժին ունենալ։ 30 տարի առաջ Աստված մեզ տվեց պետություն։ 650 տարի առաջ հայ մարդը, 650 տարի հայ մարդը երազել էր հայկական անznագիր ունեցա։ Տվեց պետություն։ Գրեթե կրկնակի 29000 քառակուսի կիլոմետրից դարձեց 45000 քառակուսի կիլոմետր։ Կրկնակի գրեթե ընդլայնեց։ 600 տարի 50 տարի առաջ երբ էր որ հայ մարդը հողեր ազատագրել։ Բացի դրանից, մաքրեց մեր երկիրը օտարներից եւ մեզ տվեց պետություն, ասեց արքե սրբազան երկիր, կառուցիր ես երկիրը, սիրով եղ իր արեց, զորացեք, ամրացեք, իմ հետ պինդ եղեք, բայց մենք ինչ ենք ասում, միշտ բողոքում էին մարդկանց մեծամասնությունը, ինչքան տարածված էր այս խոսակցությունը, երկիրը երկիր չի, ոչ, երկիրը սրբազան է, որովհետեւ այս երկիրը սրբագործվել է տասնյակ հազարավոր, եթե ոչ 100 հազարավոր սուրբ զինվորների արյունով, ովքեր իրաց միակ ունեցած ամենակարևոր բանը տվել էին այս երկրի համար, փոխանակ մենք կառուցենք եւ Աստուծո այդ հարաբերություն ունենայինք ու մեղքերով չապրենք, սուրբ կյանք ապրենք, մենք վատնեցինք այդ ամեն ինչը, մենք մսեցինք, դրա համար հասանք այս օրին։ Այսինքն դու կարծում ես, որ Աստված մեզ չի ներում։ Ինչ Աստված ինչ է անում։ Մեզ չի ներում։ Աստված մեզ դաստիարակում է հիմա, Աստված մեզ, եւ ուզում եմ դուք իմանաք, որ սա վերջը չի։ Եթե մեր ազգը դարձի գա ապաշխարի ու պատարակի գնա, եկեղեցի գնա, Աստուծո հետ ուզենա հարաբերություն մշակի, իսկապես, այ մամա, մենք ո՞նց ենք մարդավարիր այդ խոսում ենք, չէ՞։ Այ տենց մարդ ուզենա Հիսուս ջան, ես ինչի՞ սենց եղան։ Կարող եմ մի բան սխալ արեցին, կարող եմ մեկին խափել եմ, կարող եմ մեկին զրկել եմ, կարող եմ աբորտ եմ արել իմ երեխաներին, դրա համար հիմա ես ամեն ինչը գալիս է այն վրա։ Եթե որ մենք այդպես հարցնենք, մենք կտեսնենք, որ Աստված լիքը խոստումներ է տվել։ Որպեսզի Աստուծո խոստումները կատարվեն մեր կյանքում, մենք պետք է գնանք այն ճանապարով, որը որ Աստված ցույց է տվել։ Մենք չենք կարող գնանք հակառակ ճանապարով եւ հույս ունենանք, որ Աստուծո խոստումները կկատարվեն մեր կյանքում։ Լավ, խոսենք ընդհանուր այսպես թեմաների մասին, կոնկրետ նորից այս ամենը իրականություն դարձնելով։ Դարդ, ցավ, անեծք, սրանք շատ կան մեր զրույցների մեջ։ Ասենք մի գործի մեջ չես հաջողվում, ասում ես մեկը ինձ սանիցել է, մեկը ինձ նավսել է, չգիտեմ ինչ է, բան, այսինքն սա իրականությունը որտեղ է թաղված։ Մարդու մոտ անհաջողությունը, տվյալ մարդը խնդրում է Աստծուն, աղոթում է եւ այլը, եւ այլը, եւ այլը, բայց մարդու մոտ նորից չի ստացվում, կամ պայտակ մարդ կա, որ ասենք ասում է ես Աստված պաշտում եմ, ընկալում եմ, ընդունում եմ, բայց ես ինչի եմ այս փորձությունների մեջ, այսով ինձ թուղթ ու գիր արեց, այս թուղթ ու գրերը եւ այլ եւ այլ, ի՞նչ է նս ամեն ինչը մեր իրականությունը։ Շատ հեշտ է դրան բացատրել։ Նայեք, եթե դուք Աստուծո հետ եք իսկապես, ոչ թե մոնվառող, այլ պարզ իսկապես Աստուծո պատվիրաններով կարդում եք Աստվածաշունչը, ապրում եք պատվիրաններով, հնազանդվում եք, խոնարհվում եք, ձեզ ոչ մի վատ բան չի պատահի, որովհետև Տեր Հիսուս Քրիստոսի բանը Հովանեսի ավետարան Հովանեսի նամակի մեջ ասում է, ձեզ չարը չի կպնի, ուզում է աշխարհի թուղթ ու գիրն անեն, ինչա Տեր Հիսուս Քրիստոսը տիեզերքի թակավորը չի կարողանում պաշտպանել իր ազավակներին, դա մեկ։ Բայց եթե դու Աստուծո պատվիրաններով չես ապրում, բայց քեզ թվում է, թե դու քրիստոնյա ես, որտեւ տեսեք ասում են, չէ՞, գնեմ մոմե վառում գալիս եմ, դա հերիք չի, դա չի բավականացնի։ Ձեր վրա առած թուղթ ու գրի են, լիքը վատ բաներ կկատարվեն, եթե դուք Աստուծո հետ հաղորդակցության մեջ չեք, սիրելի ժողովուրդ։ Հիմա տեսեք, իսկ ինչ վերաբերում է, երբ որ ասենք, թե գործերը չի հաջողվում։ Օրինակի համար ասենք, թե ես մտածում եմ, գնամ այսինչ երկրի մի հատ բիզնես դնեմ, հարստանամ, ու հանկարծ թե չի հաջողվում։ Ես ինչ գիտեմ, դա լավ է իմ համար, թե վատ։ Բա որ ես գնամ այդ երկիր, բիզնես դնեմ, հանկարծ սկսեմ լևի գնալ, տնոջս դավաճանել, ջեբս լիքը փող գա, խաղամոլության տրվեմ, թմրամոլության տրվեմ, կամ ինձ մի վատ բան պատահի, եւ Աստված այս օրվանից փակում է այդ դուրը, ասում է, չէ, չեմ ուզում գնաս։ Մենք պետք է փակ տանք Աստծուն, երբ որ մեր մի բան չի ստացվում, եթե մենք մի բան խնդրում ենք Աստծուն, որովհետեւ իրականության մեջ մենք չգիտենք մեր համար ինչն է լավ, ինչն է վատ։ Օրինակ մեզանից ով կարա ասի, 10 միլիոն դոլար լատարիայով շահել, նա մեր համար լավ, թե վատ,
որովհետև հիմա բոլորն են ասեն, օ, եթե ես 10 միլիոն դոլար շահեմ, ես լիքը բարի գործեր կանեմ, ես կանեմ, եկեղեցի կսարքեմ, հիվանդանոց կսարքեմ, բայց ես տեսել եմ մարդկանց, ովքեր որ մեծ գումար են շահել, ձեռքերը մեծ փող անցնել, եւ իրենք սկսել են մեծամտանալ, գորոզանալ, չանալ, դուք եք տեսել տենց մարդկանց, որ ասում են, չտեսավ ճակատից կախ, տեսավ պատից կախ, թե հակառակն է, չեմ հիշում։ Ուրեմն սիրելի ժողովուրդ, մենք չգիտենք մեր համար ինչն է լավ, ինչն է վատ։ Եթե Աստված մի դուր փակում է, մենք պետք է սովորենք փառք տանք Աստծուն, ասենք փառք ես Տեր Աստված, կարողա դու ինձ մի մեծ փորձանքից փրկեցիր այս դուռը իմ առաջ փակելով։ Հասկանալի է, ամեն դեպքում մեր մեջ պետք է լինի միշտ Աստված եւ ամենակարևորը հենց մեր մեջ էլ կա։ Մենք պետք է պարզապես իրան ամուր պահենք մեր մեջ, ճիշտ եմ հասկանում։ Իհարկե, պետք է պարզապես պատվիրաններ իմանալ ու ապրել պատվիրաններով։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, Գրիշա, ես ասեցի հարց ունեի ձեր հյուրին, իհարկե հասկանում եմ, որ մենք քրիստոնյա ազգ ենք, տեսեք, Քրիստոսը ավետարանը ասում է սիրիր քո շնամուն, իհարկե ասում է նաև սիրիր մերձավորից, բայց նաև սիրիր շնամուն։ Մենք ըստ ձեր հյուրի պետք է սիրենք ադրբեջանցիներին, եվ եթե ասում է, որ եթե քեզ հարվածում են, ապա մյուս այդ դարձու մենք պետք է պաշտպանվենք, ինչ է նրա կարծիքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մենք պետք է սիրենք ադրբեջանցիներին։ Շատ լավ հարց եք բարձրացնում, շատ տարածված հարց է մեր ազգի մեջ, ասեմ, սիրելի ժողովուրդ, ինչի մասին որ Քրիստոսը խոսում է այդ դրվագի մեջ, ինքը խոսում է անձնական հարաբերությունների մասին, չէ՞ որ լինում է, չէ՞, ընկերները թշնամանում են, բարեկամները թշնամանում են, չեն կարողանում ասենք հայրական ժառանգություն եկիսել կամ տարբեր պատճառներով, խոսքը գնում է ասենք թե լավ, հիմա տնե հորոքորոտ աղջիկներ, քերուտ տղաներ, քեզ մի հատ թթու խոսք ասեց, մի անգամից բռնկվի, բարեկամ եք, ազգական եք, խոսքը ստեղ անձնական հարաբերության մասին է, իսկ երկիր, հայրենիք, ազգ պաշտպանելու համար, եթե դուք տեղյակ եք, այ ասում են, չեք բողոքում եք, չէ՞, ասեն կաթողիկոսից, բանից, եսիմումից, դուք գիտեք, որ հայ առաքելական եկեղեցին, միակ եկեղեցին է մեր ազգի մեջ, որ ծառայություն է տանում մեր բանակի մեջ, ունի բանակի հոգևոր տեսչություն, այսինքն հայ առաքելական եկեղեցին օժտում է մեր զինվորներին, որպեսզի երկիր պաշտպանեն, չէ՞ որ երբ որ զինվորները եկան Հովհաննես Մկրտչի մոտ, ասեցին, բա մենք ինչ անենք, ինքը չասեց, օ՜, դուք զինվոր եք, բան չէ, ես ձեզ ոչ մի բան չունեմ ասելու, չեք հիշում, որ հարյուրապետը ում ծառան, որ հիվանդ էր, երբ որ եկավ, ասեց, Տեր Հիսուս, հիվանդա ծառած, ինքը չասեց, չէ, դու զինվորական ես, դու բանակի մեջ ես, բան, ես քեզ չեմ բուժի, հակառակ բուժես նրա ծառային, չէ, այսինքն երկիրը պետք է պաշտպանել, որովհետև Հիսուսն ասել, չկա ավելի մեծ սեր, քան թե մեկ իր կյանքը դնի իր ընկերոջ համար, իսկ մեր զինվորները իրաց կյանքը լավագույն բան է այդ երեխեքը դրեցին, ոնց կարելի է այդպես բան ասել, իսկ ինչ վերաբերում է սիրի քո թշնամուն, ի նկատի ունի անձնական հարաբերությունների մեջ, տարեք իրար։ Շնորհակալություն, մեզ մոտ կաշ դաթար է, վերադառնանք, շարունակենք, լավ, գովազդ այս պահին մեր եթերում։ Ձեր բիզնեսի հաջողությունը վստահեք ARTN հեռուստաընկերությանը։ Գովազդի համար զանգահարելու 18 822 65 71։ Շարունակում ենք մեր եթերը, սիրելի հեռուստատու բարեկամներ, մենք ունենք հեռախոսազանգեր, լսենք սիրով։ Ողջույն, դուք եթերում եք։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Շատ հաճելի իհարկե քիչ զրույցներ վարելը, պարզապես ես ուզում եի մի բան հարցնել։ Եթե կարելի հյուրին էլ ցուցադրեք, այո։ Այո։ Եթեք ձեր հյուրը ասում է, որ Աստված եկավ, մարդացավ և մահացավ, ես Աստվածաշունչ եմ կարդում և տեսնում եմ, որ Աստված երբեք չի կարող մահանալ, և այնտեղ գրված է, որ Աստված Աստուն ոչ ոք երբեք չի տեսել, համարներ կան, թավտեր կան, իսկ Հիսուսին մարդիկ տեսել են, սա մեկ, շատ լավ էր, որ ինքը ասեց, որ Աստված Հիսուսը Աստուն Չափ ճիշտ է այդ բանը, որտեղ Հիսուսը ծնվել է, իսկ Աստված չի ծնվել, Աստված չի կարող մահանալ, պարոն Արմեն Հարեյան, իսկ Հիսուսը մահացավ։ Գիտեք, բայց ես նման բան մենք չենք ասել, դուք որտեղից լսեցիք։ Դուք ասացիք, ասացիք, ես լսում եմ ձեր համար։ Ես ասացի։ Դուք չէ, ձեր պարոնը ասում է, որ եկավ, մարդացավ, մահացավ Արմեն Հարեյանը։ Լավ, կրկին թող լսենք շարունակությունը, միգուցե դուք ճիշտ չեք ընկալել ասածը։ Գուցե, Աստված ամենազոր է, իսկ Հիսուսին տրված է իշխանություն, ես կարծում եմ, որ եթե Աստվածաշունչ կարծում ենք, Հիսուսն ասածին տրված է իշխանություն, հասկանալի է դիքի, և երկրի վրա, շնորհակալություն, որ այդպես ոչ ոք Աստուն չի կարող տեսնել և չի տեսել, և վերջի բան ավելացնեմ, երբ Մովսեսը ասել, խնդրում եմ, ցույց տուր դեմքդ, ինչ
Աստված իրեն պատասխանեց, եթե անգամ ձերքի շողքը ուտեսնես, երկրի վրա չես մնա։ Շնորհակալություն, մենք խոսում ենք կոնկրետ քրիստոնյա հրապարակախոս Արմեն Հարեյանի հետ։ Ես կուզի հարցեր լինեն ավելի շատ, որովհետև աշխատում ենք ուղիղ եթերում, այնպես չի, որպես համընդհանուր բոլորս տեղեկացված ենք այս իրականության մասին, տեսեք քիչ առաջ զանգարեցին, մեկ մով վարելու մասին խոսեցին, մյուսը խոսում է կաթղիկոսի մասին, մյուսը խոսում, բայց մենք խոսում ենք Աստծո մասին, եւ կարելի էր հարցել ուղղել, ամեն դեպքում դուք որտեղ ասացիք, որ Աստված եկավ, մարդացավ, մահացավ, ես նման բան չեմ լսել։ Ճիշտ ասած, ես ավելի շուտ ասացի, որ ինքը մարդկային բնությունը, չէ՞ որ մարդկային բնություն վերցրեց Քրիստոսը, Աստված խաչվեցավ, մենք այդպես ենք ասում, Սուրբ Աստված երկի մեջ, բայց ինքը մարդկային բնությունը, մեր մարդկային բնությունը տարավ անցրեց մահվան միջոցով, Աստված չենք ասում մահացավ, ինքը մարդկային բնությունը տարավ անցրեց մահվան միջոցով եւ հարություն տվեց, եւ ասեց, տեսեք, մահին հաղթել ենք, պետք է անցնել դրա միջոցով, բայց երբ ասեցինք Աստված մահացավ։ Ես չգիտեմ, ես նման բան առաջի անգամ լսեցի, ամեն դեպքում ես ուղղակիորեն ցանկանայի լսել հերոստատողներին նորից, որովհետև իրենց իրավունքն է նաև հարցեր ուղղել։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այո, ես հարցում ունեի հոգեանքիստի մասին, ինչ է ձեր կարծիքը։ Ես կգրեմ, որ հոգեանքիստը իմաստը չունի, մարդ ինչ որ իր ողջ եղած ադելը ինչ որ եղավ, ինչ որ եղավ, ասոք ճամփուն մեջ գալես, այդի կարևորը, մերձելեն այդ հոգեանքիստ եւ այդն ես չեմ ապատում, դուք ինչ եք ասում։ Այ հոգեհանգստի վերաբերյալ ինչ կասեք, Աստուծո մարդը ապրեց, թողեց իր բովանդակությունը, իր երեւությունը, հասավ Աստծուն եւ արդեն էլ ինչ հոգեհանգի, դա ի՞նչ անշանակում հոգեհանգիստ։ Եթե մարդիկ հոգեհանգստյան աղոթքները կարդան մեր պատարագի վերջում, իրենք լավ կհասկանան, թե հոգեհանգիստ ինչի համար է։ Աղանդավորները սովորաբար ասում են, որ օհ, հոգեհանգստի միջոցով ո՞նց կարա մեղավոր մարդը դժոխքից գնա դրա։ Հոգեհանգիստը դրա մասին չի։ Բայց եթե կարդաք, այնտեղ մի շատ պարզ բան կա։ Մենք խնդրում ենք Քրիստոսին, ասում ենք, որ դատաստանի օրը գթությամբ վարվի այս քո ծառայի հետ։ Այսինքն, նայեք ժողովուրդ, դուք շատերը արդարություն եք ուզում, բայց եթե օրինակի համար Աստված դատաստանի օրը կամ հենց հիմա իմ հետ արդարությամբ վարվի, ես չեմ դիմանա, որովհետև ես լիքը մեղքեր ունեմ ու զղջում եմ դրանց համար։ Խորհուրդ եմ տալիս, դուք էլ զղջակ եւ խոստովանեք ձեր մեղքերը։ Դրա համար մենք խնդրում ենք Աստուն, ասում ենք, ողորմած Աստված, գթությամբ վարվիր մեր հետ։ Այսինքն, մի քիչ տեղ տուր, էլի մի քիչ գթություն, մի քիչ հիշի այդ մարդու բարի գործերը։ Հոգեանգստի իմաստը, որպեսզի առաջանցնենք մյուս հարցերին, սա է, որ գթա նրան քո առարչական սիրով դատաստանի ժամանակ, այսինքն կամ մինչև այդ հանգստի ժամանակ, գթությամբ վարվի։ Դրա մեջ ված բան ո՞վ է տեսնում։ Բարև ձեզ, դուք եթերում եք, խոսեք մեզ հետ։ Բարև ձեզ։ Գրիշա ջան։ Այո, սիրով լսում եմ, ասակ։ Գնում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Ես մի հարց ունեմ, նախ առաջ երկին մոմի հետ կապված, որը որ շատ մարդիկ էի չեն գիտակցում, որ մոմը դա հեչ կապ չունի մեր հավատքի հետ, որը որ ընդհանրապես մոմը ինչի համար է եղել, լուսավորության համար, որպեսզի լույս տաքես, որ դու կարողանաս քո դեմքը ցույց տալ Աստծուն եւ աղոթել։ Երկրորդը ես շատ մեծ հաճույքով իմ հարցերը շատ կլինեն, դրա համար չեմ ուզում երկարացնեմ, ու այդ քանտանային, որ մեր հոգևոր առաջնորդին հանդիպեի այդ որոշ հարցեր, ուղղակի ուզում եմ ես իրան հարցեի, եթե կարելի է, եթե հնարավոր է, ես իմ համարը կթողնեմ եւ քո զանգարին կամ ես։ Դու կարող ես եթերից հետո համարը թողնել, ես կփոխանցեմ, լավ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցեր շատ կան եւ հարցերը առանձնահատուկ շատ հետաքրքրական են նաեւ, որովհետեւ եթե կա իրական պատկերը, պետք է հավատալ եւ ընկալել այդ ամենը։ Այսօր մենք ապրում ենք այնպիսի մի ժամանակաշրջան, որտեղ որ մենք մեզ մեղավոր չճանաչելով անընդհատ մեղավորներ ենք փնտրում։ Կարող եք ինձ ավելի բովանդակալից ասել, ի՞նչ բան է աղոթքը։ Աղոթքը մարդու կարիքն է, երբ որ ինքը խոսում է Աստուծո հետ։ Աղոթքը խոսք է Աստուծո հետ։ Աղոթքը զրույց է Աստուծո հետ։ Աղոթքը կապն է Աստուծո հետ։ Որովհետև հիմա տեսեք, մենք Աստուն ասում ենք հայր մեր, չէ՞։ Աշակերտները մի անգամ մտեցան Տեր Հիսուսին, ասացին մեզ աղոթել սովորեցրու։ Եվ երբ որ հետաքրքիր է, երբ որ Տեր Հիսուսը աղոթել սովորեց, առաջի բառը մի այնպիսի բան ասեց, որ ոչ մի ուրիշ կրոնում չկա, ասեց հայր մեր, որ երկնքում ես։ Հիմա տեսեք,
Մենք մեր ծնողների հետ խոսում ենք, չէ՞, զանգում ենք, պապ ջան, ոնց ես, մամ ջան, ոնց ես, մենք մեր սիրելիների հետ խոսում ենք, աղոտքը Աստուծո հետ խոսելն է, եթե դու քո հոր հետ, որը որ քեզ ամեն օր արև ա տալիս, լույս ա տալիս, անձրև ա տալիս, ջուր ա տալիս, պահում ա քո կյանքը, բա չխոսես հետը, բա ոնց կլինի, որ դու չուզենաս իր հետ հաղորդության մեջ լինես, չխոսես, դա աղոտքն է, աղոտքը մեր համար ա պետք. Բա երբեմն, որ մարդիկ լինում են նեղության մեջ, դժվարությունների մեջ, նորից վերադառնան գործնական իրականությանը, ասում են, մենք անընդհատ խոսում ենք Աստծո հետ, բայց Աստված մեզ արհամարում են, լինում է նման բան, Աստված կարող է արհամարել։ Նայեք, ասեմ ձեզ, Աստվածաշնչում 50-րդ Սաղմոսում ասում է, խոնար սիրտը, խոնար հոգին և մաքուր սիրտը Աստված չի արհամարում։ Բայց այո, լինում են դեպքեր, եթե դու հպարտես, ես ասերես, եթե դու չես ուզում հրաժարվել քո մեղքերից, եթե դու չես զղջում քո գործած մեղքերի համար, այլ քեզ թվում ա, թե դու լավ տղա ես, դու լավ արդար մարդ ես, դու չես տեսնում քո մեղքերը, շատ հնարավոր ա, որ Աստված քեզ արհամարի, բայց գրված ա, խոնար մարդուն չի արհամարում, եթե դու խոնարվեք, Աստված ձեզ երբեք չի արհամարի, սիրելի ժողովուրդ, ես պետք ա իմանալ, ես մեր հավատքից ա։ Այսինքն խոնարում պետք ա իմանալ, խոնարում ինչպես դա, ինչպես պետք ա խոնարվել Աստծո։ Խոնարվելը գիտեք առաջի հերթին ոնց ա, դրա մասին գրքեր են գրվել, դժվար ա մի երկու բառով ասել, բայց հիմնական խոնար մարդը հետևյալն ա, երբ որ մարդը հասկանում ա, որ ինքը այն չի, ինչ որ Աստված ուզում ա, որ ինքը լինի, Աստված ուզում ա, որ մարդը սուրբ լինի, բայց մարդը սուրբ չի, չէ, մեղկագործում, խափում ա, դավաճանում ա, չգիտեմ, թաքցնում ա, ագահություն ա անում, մեծամտություն ա անում, ամեն ինչ անում ա Facebook-ների մեջ ցույց ա տալիս, տեսեք, տեսեք, ինքը քիչ ամնում Ունիտազը տան հանի ցույց տա, հա, ամոթել ա ասել է, մարդը հպարտ, ես ասել եմ, հենց Արարած ա, բայց երբ որ ինքը հասկանում ա, որ լսի, սա ճիշտ չեմ ապրում ես, ես այն չեմ, ինչ որ Հիսուսը ուզում ա, որ ես լինեմ, այդտեղ սկսում ա արդեն խոնարհության սկիզբը, խոնարը հարիֆը չի, խոնարը այն ա, որ կարողանում ա տանել դժվարությունը և տանել Աստուն փառք տալով։ Եվ այս խոսքը ինչի, ասենք, Աստված փորձությունների մեջով քեզ անցկացնում է, որովհետև դու ուժեղ ես, մարդիկ ասում են, ուժեղ ենք, անցնում ենք փորձությունների մեջով, Աստված մեզ ընտրեց այս փորձությունների մեջ, մենք ուժեղ մարդիկ ենք, անցնում ենք, և այդ փորձության ընթացքում նաև մեր շուրջը մարդկանց ենք ճանաչում, ով ինչ էր, դեմքը պարզեց, ով ինչ կարա լինի, ինչ սա, ինչ խոսակցություն ա, սա եմ ուզում։ Նայեք, օրինակի համար Աստվածաշնչում այսպիսի խոսք ա ասում, ում որ սիրում եմ, նրան խրատում եմ, մենք ծնող ենք, օրինակ ես 3 երեխաներ ունեմ, եթե ես իմ երեխաներին սիրում եմ, եթե տեսնեմ, որ իրանք քիչ ամնում վատ ճանապարհով գնան կամ մի հատ սխալ արեցին, ես իրանց խրատում եմ, չէ, դաստիարակում եմ, որովհետև սիրում եմ, չեմ կարող անտարբեր լինել, սերը նրանց նկատմամբ չի թողնում, որ ես անտարբեր լինեմ, բայց շատ ժամանակ մարդիկ փորձությունների մեջ են ընկնում իրենց խելքի պատճառով, իրենց ասում ա, այս ինչ բանը մի արեք, մեղք մի գործեք, որովհետև մեղքը սեփական անձին վերք հասցնելն է, մեղքը սեփական անձին վնաս հասցնելն է, իսկ մեզ ասում ա, թե մեղքը պրոստը հենց ես կարասանես, և շատ ժամանակ մարդիկ փորձանքների մեջ են ընկնում, որովհետև սխալ ճանապարհով են գնում, Աստուծո ցույց տված ճանապարհով չեն գնում, երբեմն էլ լինում ա, այո, որ մարդիկ փորձությունների մեջ են ընկնում, որովհետև դա Աստծո փառքի համար ա, որովհետև դա նրանց ավելի ուժեղ դարձնելու համար ա, կարող Աստված նրանց պատրաստում ա մի շատ մեծ կարևոր առաքինության, և պետք ա, որ ինքը փորձությունների մեջով անցնի, նա պետք ա փորձառություն ձեռք բերի, դրա համար ինչ իմանաս Աստված քեզ ինչի ա պատրաստում, մենակ մի բան կա, օրինակի համար նայեք առաքյալներին, 12 առաքյալներ, իրենցից ավելի մոտ մարդ կար Քրիստոսին, ոչ, բայց 10 առաքյալները բանը սպանվեցին հավատքի համար, տարբեր տեսերով, Հովանես առաքյալին չենք իմանում ինչ եղավ, որտեղ Հիսուսն ասաց, ես ուզում եմ, որ ինքը մնա մինչև ես գամ, Հուդան հետ գնաց ինքը իրեն կախեց, նայեցեք, հարցունեք, ուրեմն մենք, շատ հնարավոր ա, որ երբ որ դու Աստուծո ճանապարհով գնաս, նույնպես դժվարությունների միջով գնաս, դժվար ա սա իմանալը, բայց սա իմանալ կարելի այն ժամանակ, եթե դու իսկապես գիտես Աստուծո պատվիրանները, ու դու այն ժամանակ կարող ես հասկանալ, թե դու ինչի համար ես փորձվում, բայց սովորաբար մեծամասնությամբ մենք նեղության ու տառապանքի միջով ենք գնում, որովհետև մենք չենք կատարում Աստուծո պատվիրանները։ Հարգելի Արմեն, ես մի հարց եմ ուզում ուղղել, հասկանալ եմ, բայց այդ պատվիրանները այդքան հեշտ ա պահել, պահպանել, գիտեք ինչ է տաքսկիր բանկա, որովհետև այսօրվա աշխարհի կյանքը իրականությունը մի փոքր այլ ա, չէ, մենք բոլորս պահելու համար Հիսուսը երկու պայման դրեց, ես պետք ա լավ իմանան, ասեց, ով որ ուզում ա գա իմ հետևից, թող ուրանա սեփական անձը, և երկրորդ, վերցնի իր խաչը ու ամեն օր հետևի ինձ հոժարությամբ, եթե մենք պատրաստ ենք ուրանալու մեր սեփական անձը, մեր եսի հետևից, մեր ռեպուտացիայի հետևից չենք ընկնում,
մեր փառքի հետևից չենք ընկնում, Քրիստոսը օգտվում է պատվիրանները պահելու, բայց եթե մենք ուզում ենք համ մի քիչ ստեղ, համ մի քիչ ընդեղ երկու աշխարհի վրա գնալ, Հիսուսը ասես չեք կարող երկու տիրոջ ծառայել։ Սիրելի ժողովուրդ, եթե դուք ուզում եք երկու տիրոջ պահել, դուք չեք կարող պատվիրանները պահել, բայց եթե դուք ուզում եք ուրանալ սեփական անձը եւ հետեւել Քրիստոսին, դուք կարող եք պատվիրանները պահել Քրիստոսի օգնությամբ։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես մի հարց ունեի։ Սիրով։ Ինչո՞ւ կբացատրեք, որ 15 թվին այդքան այս ժողովուրդը, քրիստոնյա ժողովուրդը տարապեց, սպանվեց, 44 օրվա պատերազմին նման ձևով տարապեց և հիմա էլ Արցախից բոլորը տուժվեցին։ Ինչո՞ւ կբացատրեք։ Միթե քրիստոնյանությունը ավելի վատ է, քան մահմեդականությունը։ Հասկանալի, ինչով կբացատրեք մեր բոլոր տառապանքները, մեր պատմության էջերում այս ամրագրված բոլոր տառապանքները, հերոստատիտողը նախանշեց սկսված մեծ եղեռնից մինչև այս օրերը, նաև Արցախի կորուստը։ Սիրելի հայրենակիցներ, դժվար է այս հարցին ճիշտ պատասխանել, ես չեմ ուզում այնպես պատասխանել, որ ես ամեն ինչ գիտեմ, բայց ես մի բան ասեմ, եթե ձեզ թվում է, որ մենք լրիվ անմեղ ժողովուրդ ենք, դա իրականությունը չի, եթե ինձ չեք հավատում, վերցրեք աստվածաշունչը, կարդացեք, աստուծո պատվիրանները դրեք ու համեմատեք ձեր կյանքի հետ, տեսեք լինում է թե չէ։ Այ օրինակ մի բան, դուք ասում եք մենք հայ ժողովուրդ ենք, չէ՞, ես Երևանի օրինակը բերեմ, դուք ապրում եք Լոս Անջելեսում, դուք Լոս Անջելեսի օրինակը բերեք, Երևանում կա 16 հայ առաքելական եկեղեցի, 16 հայ առաքելական եկեղեցիները, եթե լեփ-լեցուն լցված լինեն Կիրակի օրը պատարագի ժամանակ, իսկապես խոնար հավատացյալ ժողովրդով, որը որ գիտեք այդպես չէ, որտեղ շատ շատերը գալիս են պարզապես նոն վարելու գնալու համար, բայց լավ, ասենք 16 եկեղեցիները, եթե եղել է, գիտեք, այնտեղ 10,000 մարդ հազիվ կտեղավորվի։ Հիմա տեսեք, Երևանի բնակչությունը 1 միլիոն բնակչություն է, և 10,000 մարդ եթե գա, 10,000 մարդը 1 միլիոնի 1%-ն է։ Հիմա դուք տեսեք Լոս Անջելեսում քանի հայկական առաքելական եկեղեցի կա, և քանի հոգի է գնում, և մոտավորապես քանի հոգի կտեղավորվի։ Ու ինձ ասեք, 1%-ը, դա դուք մտածում եք, որ մենք քրիստոնյա ենք, մենք լիքը գործ ունենք Աստծուն դառնալու համար։ Սիրելի ժողովուրդ, ça պետք է հասկանանք։ Ավելի շատ մեզ պետք է միշտ մոտ լինել Աստծուն, և այն ամենը, ինչ որ մեզ հետ կատարվում է, տալ Աստծուն, տալ անկեղծ, տալ խոստովանել մեր բոլոր մեղքերը, չամաչել, բնականաբար մենք շատ երկար կխոսենք, որովհետև բազում հարցեր կային, բայց կարծում եմ մենք դեռ պարբերաբար կհանդիպենք եթերում և կխոսենք նման տիպի թեմաների շուրջ, մեզ հուշում են, որ մեր ժամանակն ավարտվել է, ցավոք սրտի մենք այլևս չենք կարող ոչ մեկին լսել, հեռուստադիտողները մի փոքր ուշացած են զանգահարում, ամեն դեպքում մենք աշխատում էինք ուղիղ եթերում, շնորհակալություն ձեզ հարգելի Արմեն, որ դուք չմաշացիք իմ հրավերքը։ Սիրելի հեռուստատեսողներ, մենք բարբերաբար լինում ենք ուղիղ եթերում և ուղիղ եթերում դուք կարող եք հարցեր ուղղել ցանկացած հյուրի, ում տեսնում եք ձեր էկրաններին, բայց միշտ հիշեք, որ մենք աշխատելով ուղիղ եթերում փորձում ենք անել այն ամենը, ինչ որ հետարկվում է բոլորիս այս օրերի ընթացքում, խոսում ենք իրականությունից և այդ իրականությունը մերն է, և մենք ոչինչ չենք կարողանել, որ իր իրականությունը դառնա ուրիշինը, մենք մեր մասին պետք է խոսենք։ Ապրեք խաղաղությամբ, եղեք երջանիկ, եղեք ապահով և հիշեք, դուք հայ եք աշխարհում որտեղ որ լինեք։ Հաղորդման գլխավոր հովանավոր United Shipping Group ընկերություն։ Հովանավոր Art in Beauty Aesthetics։